Մաթեմատիկա 3-րդ դասարան, դաս 54։ Օգտվելով գնացուցակում բերված տվյալներից, հաշվիր, թե որքան պետք է վճարել յուրաքանչյուր հավաքածուի համար. Մատիտն արժե 20 դրամ, գրիչը 60 դրամ, տետրը 40, օրագիրը 320 դրամ. 10 մատիտ, 3 գրիչ և 2 տետր գնելու համար պետք է վճարել 10 անգամ 20 առաջին հարցով, 3 անգամ 60 երկրորդ հարցով և 2 անգամ 40 երրորդ հարցով։ 4-րդ հարցով ստացված բոլոր պատասխանները կգումարեք իրար։ Բ տարբերակը առաջին հարցով կկատարենք 7 անգամ 20 երկրորդ հարցով, 4 անգամ 60 երրորդ հարցով, 3 անգամ 40 և 4-րդ հարցով ստացված պատասխանները կգումարենք իրար, 5-րդ հարցով ստացված վերջին պատասխանին կգումարենք 320։ Գ տարբերակը առաջին հարցով կկատարենք 6 անգամ 20 գործողությունը, երկրորդ հարցով 7 անգամ 40, երրորդ հարցով ստացված 2 պատասխանները կգումարենք իրար և 4-րդ հարցով վերջին ստացած պատասխանին կգումարենք 320։ Բաժություն 320։ Օգտվելով գնացուցակում բերված տվյալներից, հաշվիր, թե որքան պետք է վճարել յուրաքանչյուր հավաքածուի համար. 10 մատիտ, 3 գրիչ, 2 տետր. Մատիտն արժե 30 դրամ, գրիչը 70, տետրը 40, օրագիրը 330 դրամ. Առաջին հարցով կկատարենք 10 անգամ 30, երկրորդ հարցով, 3 անգամ 70, երրորդ հարցով, 2 անգամ 40 գործողությունները։ 4-րդ հարցով ստացված բոլոր պատասխանները կգումարենք իրար։ Բ տարբերակը առաջին հարցով կգրենք 6 անգամ 30, երկրորդ հարցով, 3 անգամ 70, երրորդ հարցով, 4 անգամ 40, 4-րդ հարցով ստացված բոլոր պատասխանները կգումարենք իրար, 5-րդ հարցով ստացված վերջին պատասխանին կգումարենք 330։ Գ տարբերակը 5 անգամ 30, երկրորդ հարցով 8 անգամ 40, երրորդ հարցով ստացված պատասխանները կգումարենք իրար, 4-րդ հարցով վերջին պատասխանին կգումարենք 330։ Վարժություն 321։ Մեկնաբանիր խնդրի լուծման նպատակով Անիի կազմած հավասարությունները. Աննան գնեց 10 ձու, որի համար վճարեց 500 դրամ։ Սոնան գնեց 5 ձու և 1 օճառ, որքան դրամ վճարեց Սոնան, եթե 1 օճառն արժե 200 դրամ։ Անին նախ 500-ը բաժանել է 10-ի, իմանալու համար, թե որքան արժե 1 ձուն։ Ապա կատարել է 5 անգամ 50 գործողությունը, իմանալու համար, թե որքան դրամ պետք է վճարի Սոնան 5 ձու գնելու համար։ 250-ին գումարել է օճարի արժեքը և ստացել 450։ Դա Սոնայի ընդհանուր վճարած գումարն է։ Վարժություն 322։ Աննան գնեց 8 կարմիր ժապավեն և վճարեց 480 դրամ։ Անին գնեց 5 մետր կապույտ ժապավեն և վճարեց 250 դրամ։ Հաշվիր, թե որքան պետք է վճարի Սոնան 3 մետր կարմիր և 4 մետր կապույտ ժապավեն գնելու համար։ Նախ եկեք պարզենք, թե որքան արժեն առանձին-առանձին 1 մետր կարմիր ժապավենը և 1 մետր կապույտ ժապավենը։ Դրա համար պետք է 480-ը բաժանենք 8-ի։ Այսպիսով կիմանանք կարմիր ժապավենի արժեքը։ Երկրորդ հարցով 250-ը կբաժանենք 5-ի և կիմանանք կապույտ ժապավենի արժեքը։ Ապա 480-ը բաժանած 8-ի հավասար է 60, 250-ը բաժանած 5-ի հավասար է 50։ Այժմ եկեք պարզենք, թե որքան պետք է վճարի Սոնան։ Սոնան գնելու է 3 մետր կարմիր ժապավեն, նշանակում է 3-րդ հարցով պետք է կատարենք 3 անգամ 60 գործողությունը, կստանանք 180։ Եվ 4-րդ հարցով կկատարենք 4 անգամ 50 գործողությունը, կստանանք 200։ Ապա 5-րդ հարցով 180-ին կգումարենք 200 և կստանանք, թե որքան պետք է վճարի Սոնան։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ Արամը գնեց 3 պաղպաղակ և վճարեց 240 դրամ։ Աշոտը գնեց 2 շիշ ծիրանի հյութ և վճարեց 400 դրամ։
Հաշվիր, թե որքան պետք է վճարի Հայկը երկու պաղպաղակ և երեք շիշ ծիրանի հյութ գնելու համար։ Նախ եկեք պարզենք պաղպաղակի արժեքը։ 240-ը բաժանած 3-ի հավասար է 80, պաղպաղակն արժե 80 դրամ։ Մեկ շիշ ծիրանի հյութի արժեքը իմանալու համար 400-ը պետք է բաժանենք 2-ի։ Կստանանք 200, նշանակում է մեկ շիշ ծիրանն արժե 200 դրամ։ Հայկը պետք է գնի 2 պաղպաղակ և 3 շիշ ծիրանի հյութ։ Երրորդ հարցով կկատարենք 2 անգամ 80 գործողությունը, կստանանք 160, իսկ 4-րդ հարցով կկատարենք 3 անգամ 200 գործողությունը և կստանանք 600։ 5-րդ հարցով 185 կգումարենք 600-ը։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ Բաժություն 323։ Հետևյալ ճշմարիտ դատողության համապատասխան բեր օրինակներ։ Եթե գումարելիներից մեկը մեծացնենք 10 միավորով, իսկ մյուսը փոքրացնենք նույնքան միավորով, ապա գումարը կմնա նույնը։ Եթե այժմ Հայկը Գագիկից մեծ է 8 տարով, ապա քանի տարի էլ որ անցնի, միևնույն է, Հայկը Գագիկից մեծ կլինի 8 տարով։ Ճիշտ է, որովհետև և Հայկը, և Գարիկը մեծանալու են նույն տարիքով։ Բաժություն 324։ Շարունակելով մեկդ մյուսին, լրացրեք դատարկ վանդակները։ Բաժություն 225. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա կհաշվեք ինքնուրույն։ Պետք է հիշել միայն, որ առաջինը կատարում ենք փակագծերի ներսում եղած գործողությունները, ապա բաժանումը և բազմապատկումը ձախից աջ հաջորդականությամբ և վերջում գումարումն ու հանումը։